Աստո թանկագին ժողովուրդ բարի լույս ձեզ։ Օրհնյալեք դուք, որ կանգնացեք Տիրոջ տան սրահների մեջ։ Սուրբ Գիրքը մեզ ասում է, սա այն օրն է, որ Տերը ստեղծեց և մեզ կոչ է անում, հրահանգ է անում, որպեսի մենք ուրախ լինենք, ցնցանք Տիրոջ ներկայության մեջ։ Ամեն։ Եվ անկախ ամեն իրավիճակներից, թե ինչպես որ մենք եկել ենք, շատերս ուրախ, շատերս մտահոգ, շատերս դժվարություններից նեղված, բայց այս պահը, այս ժամը, ամբողջ աշխարհի մեջ տարբեր ժամային գոտիներում Աստծո իրական զավակները, քրիստոնյաները, Տիրոջը պաշտամունք են բարձրացնում։ Եկեք մենք էլ միաբան լինենք բոլորի հետ, եւ որ ամենակարևորն է, երկնքի հետ, Աստծո ստեղծագործության հետ, միաբան, մեկ ձայնով, մեկ հոգով բարձրացնենք մեր Աստծուն փառք եւ գողություն։ Համաձայնեք Աստծո ժողովուրդ, եկեք մեր Տիրոջը օրհնենք, մեր ծափահարությունները ու ասենք. Տեր, մենք սպասում ենք եւ մենք գիտենք, որ դու քո ներկայությամբ կպատվես քո տունը եւ քո զավակներին։ Ալելույա։ Եկեք միանանք մեր ձայնով, մեր հոգով, փառաբանենք Տիրոջ անունը։ Նա մեզ սիրում է, բարիքներ է շնորհում, առանձին է կյանքը, ոչինչ է։ Ինքն է աղբյուր կյանքի ուրախություն սրտի, Հիսուս Քրիստոս է իր անունը։ Եկեք միանանք մեր ձայնով, մեր հոգով, փառաբանենք Տիրոջ անունը։ Ամեն բանից, ամեն իրավիճակից առավել գիտենք մեկ բան,
vor Աստված արժանի է իմ եւ քո փառաբանությանը։ Գիտեք երկնքում բոլորդ գիտեք, հրեշտակներ սերով բներքերով բներ տիրոջը պաշտում են, երկրպագում են, դեմ առ դեմ տեսնում են։ Բայց ես վստահ եմ եւ ես հավատում եմ, դա իմ անձնական համոզմունքն է, որ Տերը սպասում է, թե երկնքից իր զավակները ինչպիսի փառաբանություն պիտի բարձրացնեն։ Այնպես որ դու քաջալերվիր, որովհետեւ քո հայրը քո փառաբանությանն է սպասում։ Ամեն, շարունակենք մեր Աստծուն փառաբանել, շարունակենք ասել Տեր, այսօր այս պահին ես եկել եմ, որ քեզ փառաբանեմ։ Կարող ես դա ասել սրտանց Աստծուն։ Ալելույա, ամեն, եւ մեր ծափերը միացնենք ու պաշտենք Տիրոջը։ Ալելույա։
օրդնյալը Տերը ձեր մեջ։ Գիտեք, որ Սուրբ Գիրքը մեզ ասում է, որ Աստված բնակվում է իր ժողովրդի օրդնաբանության մեջ։ Եվ Տիրոջ բնակությունը, եւ Տիրոջ ներկայությունը, սիրելի եկեղեցի, ես գիտեմ, որ դուք էլ ամենքդ շատ լավ գիտեք, այստեղ է, այս վայրում է։ Ինչպես սկզբից էլ ասեցի, եկեք մենք միաբան լինենք ամբողջ երկնքի հետ, որովհետև Տիրոջ ականջը քո ձայնին է։ Կարո՞ղ ես դու քո անձին ասել, որ ով իմ անձ օրդնիր Աստծուն, որովհետև իմ Տիրոջ ականջը իմ օրդներկության ձայնին է հիմա այս պահին։ Եվ գիտենք, որ փառաբանությունը եւ երկրպագությունը ինքնին մտքում չի լինում, չէ՞։ Դե հնարավոր է իրավիճակներից ելնելով, այնպես չի, որ կատեգորիկ չի լինի, բայց Սաղմոս 66-ը մեզ ասում է, ով ժողովուրդներ, օրհնեք մեր Աստծուն եւ լսել տվեք նրա գովության ձայնը։ Ամեն։ Եկեք, որպեսզի մենք լսելի անենք Աստծուն գովության ձայնը։ Հառաբանության ու երկրպագության խոսքեր կան, եկեղեցի, փռենք Տիրոջ ոտքերի առաջ։ Ուղղակի այսպես արձակենք ու փռենք Տիրոջ ոտքերի առաջ։ Ովքեր ու փառք քեզ, ով մեր թագավոր, այո, ահա
Երկրի արդարների վրա է, անգամ երկրի չարագործների վրա է, և ահա քո աչքերը քաղցրեն քո զավակների վրա, ես գիտեմ Տեր։ Եվ դու տեսնում ես, և դու գիտես, այն ամենը, ինչի միջով ամեն մեկը սանցնում ենք, դու ուրախանում ես մեր ամեն հաղթությունների հետ, մեզ քաջալերում ես, երբ որ մենք մեզ անգամ պարտված ենք զգում, բայց մի բան պարզ է, մի բան հստակ է, Տերը մեզ հետ է, ամեն, Տերը մեր հայրն է, ամեն եկեղեցի, Տերը արժանի է, որպեսի քո գովասանքի ձայնը լսի, եկեք բարձրացնենք նրան, եկեք բարձրացնենք, պաշտենք նրան, մեր ձայները բարձրացնենք, եկեք այս գեղեցիկ սրահը լցնենք մեր երկրպագության ձայնով։ Արժանի չեղավ, սա ես երեկոյան աղոթքի ժամանակ եմ, որ աղոթում էի, խորհում էի, այս միտքը, այս խոսքը ինձ եղավ, բայց, եվ որ այդ երեսներից մեկը մուտեցավ ու ասեց Հովանեսին, լաց մի եղիր, հաղթեց նա, գարը, որը մորթվեց, մեզ համար, նա արժանի է, որպեսի բացի այս գրքի կրիքները։ Ինչի համար սա իմ ներսում բարձացավ, որ Տերը կարծես իմ սրտի հետ նորից խոսաց, կամ չունի, դու անցնում ես իրավիճակներով, լավ թե վատ, բայց միևնույն է, Տերը արժանի է, որպեսի իրան իր անվանը վայել երկրպագություն ու պաշտամունք բարձրացնենք, ամեն, ամեն, իսկ ով դա պիտի անի ամենալավ ձևով, նա ով փրկված է, նա ով ազատագրված է, նա ով ճանաչում է Տիրոջը, նա ով վայելում է Աստծուն, իսկ ես գիտեմ, որ այստեղ Աստծու սիրողների ժողովքն է հավաքված։ Եկեք մեր սերը արտահայտենք ամեն եկեղեցի, եկեք սիրենք մեր Աստծուն մեր երկրպագության մեջ, եկեք գովենք նրան մեր փառաբանության մեջ, եկեք մեր շուրթերը բացենք, չխնայենք, մեր լեզուն ինչքան գեղեցիկ խոսքեր, որ մեր զավակներին ենք, չենք շռայլում, ասում ենք, եկեք դա Տիրոջը ասենք, եկեք նրան պատվենք, եկեք նրան սիրենք ու բարձրացնենք, ամեն։ Սիրում ենք ես Տեր, մեր վեր, մեր ապավինություն, մեր ամրոց, մեր ամեն ինչ, որովհետև ամեն բան ստեղծվեց քեզ համար, քեզանով, և ամեն բան դեպի քեզ է Տեր, և ամբողջ Աստծո ստեղծագործությունը պտտվում է միայն քո շուրջ, որովհետև դու ես իրականում կենտրոնը Հիսուս, դու ես նպատակը Տեր, դու ես ամեն բանի կենտրոնում, և մենք միապանվում ենք այդ հրաշալի երկրպագությանը, ու մենք խոսում ենք քո առջև, բացելով մեր շուրթերը ասում ենք, Տեր, դու արժան ես,
ամեն ժամանակ արժանես գովասանքների փարքի ու մեծարանքի արժանես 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 գովքերի փարքի
Yeah.
շարունակեն կանչեն դիրոջանը։ Jesus.